մարդկային ոչինչ չկար իրենց մեջ, բայց մարդկային ոչինչ չկար, ես նաև այստեղ զարմանում եմ քաղաքացիների վրա, ովքեր 2018-ին եկան սրանց հետևից։ Մարդիկ ակնհայտ ասում էին, որ մենք տեսեք դագաղներով ենք եկել իշխանության։ Ոնց կարելի է իրենց հետևից ուղղակի գնալ այդքանից հետո։ Իրենց ենթադրում ենք մարզից բռնի էլի տեղահանում ենք ժողովրդին։ Մենք իրանց հեռացնում ենք աշխատանքից, դպրոցը ձեռքիցներից վերցնում ենք, ասում ենք դե գնացեք։ Սա էլ է բռնության մի ձև։ Բայց այս իշխանությունը եկել է նրա համար, որ քանդի կրթական համակարգը, տապալի ամեն ինչ Ժաննա Անդրեասյանի գլխավորությամբ։ Յուրաքանչյուր խնդրի լուծում գալիս է մեկ բանից՝ Նիկոլ Փաշինյանին իշխանությունին զրկելուց։ Երբ որ ինքը չլինի, կլինի ամեն բան։ Իր տեղում թե կրթական, թե ռազմական, բոլոր համակարգները եւ թե ֆուտբոլը վստահեցնում եմ։ Ոնց որ առաջ էր այն հին բարի ժամանակներում։ Չի կարելի ազգի դավաճաններին ներել երբեք։ Չի կարելի 5000 զոհերին պլյուս մինուս անողին երբեք ներել։ Տեսանք դիահերձարաններում ինչ վիճակ էր։ Պատերազմից տարիներ անց։ Չի կարելի այդ մարդուն ներել երբեք։ Բարեձեզ իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության ուսանողական կազմակերպության քարտուղար Մանե Արշակյանին, շնորհակալություն Մանե հրավերն ընդունելու համար։ Մանե, ընդամենը ժամեր առաջ մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ Նոր-Նորքի վարչական շրջանի հենց շենքում, թաղապետը ուղղակիորեն խմբակային հարցակում կազմակերպեց քաղաքակտիվիստ Արթուր Չախոյանի վրա։ Սրան զուգահեռ ընդամենը օրեր առաջ մենք տեսանք Մոսկվայում սիմպոզիումի ժամանակ, թե ինչպես հանրապետական կուսակցության անդամները կասեցրեցին ադրբեջանական սադրանքը։ Ինչ կասեք այս զուգահեռ երկու իրականությունների մասին։ Իրականում ինքը անհնար է Էդուարդ Շարմազանովի եւ թաղապետի, այդ մեջ զուգահեռներ տանելը, քանի որ երբ որ նայում ենք, իրանք այդ իրանց լոզունգը ասեք կանենք, իրանց ասեք կանենքը հենց դրանով սահմանափակվում է։ Երբ որ քաղաքակտիվիստները մտնում է թաղապետարան, ասում է, չգիտեմ, օրինակ եկեք խոսենք SSS խնդիրներից, հերիք չեն ընդունում, հայհոյախառն ինչ որ հա ծեծկրտուկ են սարքում, մարդուն տեղափոխում են բաժանում, իսկ դրանից հետո թաղապետը ժպիտ ինչ որ դեմքին հանրային լսումներ իրականացնելու փոխարեն, չգիտեմ, ինչ որ հիմարաբարություններով է սկսում զբաղվել, եւ եթե մենք այստեղ խոսում ենք Էդուարդ Շարմազանովի մասին, հանրապետական կուսակցության անդամները բազմիցս թե մի քանի օր առաջ Մոսկվայում տեղի ունեցավ այդ սիմպոզիումի ժամանակ, թե ընդհանրապես առհասարակ ցույց են տվել, որ հանրապետական կուսակցության անդամները թշնամուց չեն վախենում, եւ երբ որ գալիս է պահը, եւ որ նրանք պետք է արտահայտեն իրենց կարծիքը, իրենց դիրքորոշումը, լինի դա կամերաների առջև, թե փակ դռների ետևում, եւ նույնիսկ երբ որ թշնամական Ադրբեջանը նախագահ Սերժ Սարգսյանին առաջարկում էր վաճառել մեր հայրենիքը, իսկ նախագահ Սարգսյանը ինքն էր արդեն առաջարկում գնել այդ խաղաղությունը։ Այստեղ տարբերություն չի կարելի դնել նրանց միջև, քանի որ սարերձորի տարբերություն է, բայց եթե հա մենք խոսք սկսում ենք այդ զուգահեռներ անցկացնելով, կարծում եմ յուրաքանչյուր քաղաքացի արդեն տեսնում է այստեղ տարբերությունը, թե թշնամու հետ հանրապետականները ոնց են վարվում եւ թե երկրի ղեկավարությունը իր քաղաքացու հետ ինչպես է վարվում։ Դե եթե իրանք այդքան տենց հա ուժեղ տղաներ են, այդքան ուժեղ են, թող գնան ինը թշնամու հետ փորձեն անցկացնել։ Իրանց ուժը այստեղ պատում է միայն այն քաղաքացիների վրա, ովքեր, չգիտեմ, ուզում են ինչ-որ հարցերի բարձրաբանում ստանալ, ինչ-որ խնդիրներ են բարձրաձայնում եւ հենց նույն այդ մանկապարտեզների եւ խաղահրապարակների հետ կապված մենք ունենք բազմիցս բազում խնդիրներ, ահազանգներ, թե մարզային, թե հենց Երևանում գործող մանկապարտեզների հետ կապված։ Երևանում գործող մանկապարտեզների 30%-ից ավելին գտնվում է վթարային վիճակում։ Եվ թաղապետը հենց մասիվում էլ ունենք մենք վթարային վիճակում գտնվող մանկապարտեզներ եւ թաղապետը փոխանակ, չգիտեմ, այնտեղ լուծի այդ խնդիրները, որոշում է, որ պետքա ծեծկրտուկի մասնակից դառնա, փոխանակ այդ ամեն ինչը հարթի, ասիկ մի րոպե ստոպ, մարդը եկել է խնդիր բարձրաբանելու համար։ Եկեք ընդունենք, կարող է ինչ-որ խելքը գլխի ինչ-որ բան է ասում, բայց դա իրանցը չի, ու էլ իրանք այստեղ հակասում են իրանց այդ ասենք կանենքի, այդ հա չակերտավոր, ասում է քաղաքացին, իրանք անում են ինչ որ իրանք ուզում են։
Մանե Տիգրան Տեր-Մարգարյանը, որը վարչական շրջանի ղեկավարն է եւ այսօր բռունցքներով հարձակվել էր, Հանրապետություն կուսակցության անդամ է, այն կուսակցության, ով եվրոպական արժեքների կողմնակից է, Եվրամիություն է գնում եւ այսօր իրենց խմբակցության ղեկավար Անի Խաչատրյանն ասում էր երկիր ենք պաշտպանում, այսպես են երկիր պաշտպանում եւ սա է արդյոք այն եվրոպական արժեքները, որով փորձում են մեզ ստանել։ Սա Նիկոլ Փաշինյանի ճակերտավոր դեմոկրատական Հայաստանն է, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքները պաշտպանված չեն։ Եթե մենք հիշենք այս վերջին 7 տարիներին տեղի ունեցող իրավիճակները, խայտառակ իրավիճակները, որտեղ մարդու իրավունքները բազմիցս ոտնահարվել են, օրինակ մեր արցախցի Տիգրան Ուլուբաբյանը, ում ոստիկանության բաժանմունքում ծեծի ենթարկեցին, խնդիրը այստեղ նրա կատարած հանցանքը չէ կամ ամենարարքը չէ, որի համար նրան բերման է ենթարկել, այն, որ ոստիկանության բաժանմունքում ծեծի է ենթարկվում քաղաքացի։ Ու այսօր էլ Արտուր Չախոյանը կամերաների առջև ծեծի ենթարկվեց, դրանից հետո իրան բերման ենթարկեցին ոստիկանության բաժանմունք, իսկ այն մարդը, ով ակնհայտ էլի մեղք ուներ այդ ամեն ինչի մեջ, թաղապետը էլի։ Նրան ուղղակի թողեցին, որ ճակերտավոր աշխատանքային գործունեություն շարունակի։ Եվ թե Սամվել Վարդանյանի դեպքը, հայտնի տրանսպորտի դեպքը, թե մեր թքող ուխտը, նավակ ճոճող հայհոյողը Գյումրիում, հա, այս ամեն ինչը վառ ապացույցն են բանի, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այդ թոզ էր փչում մեր աչքին իր ժողովրդավարությունով եւ դրանով կոծկում էր շատ ու շատ այլ իր հանցանքներ, օրինակ հունիսի 12-ի պայթյունի դեպքերը, սեպտեմբերի 19-ի պայթյունը, այդ մասով էլ մենք մինչ օրս չունենք ոչ մի հստակ վարույթներ նախաձեռնված, այդ ծեծկրտուկների, այդ ոստիկանական քաշքշուկների հետ կապված չունենք ոչ մի վարույթ նախաձեռնված, կամ Գյումրիում տատիկների են ձերբակալվում ընտրություններին, հա, ինչ որ օրինազանցություններ կատարելու մեղադրանքով։ Իրենց ուժը 80+ տատիկների վրա է պատում։ Չգիտեմ, այնտեղ դագաղների իշխանություն էին, չէ՞, սրանք բերել։ Ինչ ժողովրդավարության մասն է խոսքը, եկեք հիշենք 18 թվին սրանք ոնց եկան, հենց այդ նույն դագաղներով, ծաղկեպսակներով, մարդկային ոչինչ չկար իրենց մեջ, բայց մարդկային ոչինչ չկար, ես նաև այստեղ զարմանում եմ քաղաքացիների վրա, ովքեր 2018-ին եկան սրանց հետևից։ Մարդիկ ակնհայտ ասում էին, որ մենք տեսեք դագաղներով ենք եկել իշխանության։ Ոնց կարելի է իրենց հետևից ուղղակի գնալ այդքանից հետո։ Երբ որ իրանք հենց իրենց իշխանության առաջին օրերին ցույց են տալիս, որ իրանք բռնապետական են, որ իրանք էս են, իրանք չարիք են բերում, իրանք մահ են բերում։ Մենք ունեցանք 5000-ից ավել զոհեր եւ հենց այդ նույն Եռաբլուրում զոհերի ծնողներին ոնց էին քաշքշելով տանում։ Էս է Նիկոլ Փաշինյանի ժողովրդավարությունը։ Գյումրիում կամ հենց էլի Եռաբլուրում ոնց էին լրագրողներին վերաբերվում։ Էս է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ճակերտավոր դեմոկրատական իշխանությունը։ Ու երբ որ ինքը խոսում է դեմոկրատական Հայաստանի մասին, որ ինքը ասում է, եկեք կրոնն ազատականացնենք։ Գնանք Եվրոպա, գնանք էս այն։ Ինքը խոսում է միայն վատ բարքերի ազատականացման մասին։ Դպրոցներում մենք ունենք պատկեր, որ անչափահաս երեխաների շրջանակում տարածվել է թմրանյութի վաճառքը։ Թմրանյութի օգտագործումը, ինչ կանխարգելիչ միջոցառումներ եք իրականացնում։ Ամեն դպրոցում կան տեսուչներ, ոստիկանության կողմից տրված տեսուչներ։ Ինչ են անում նրանք։ Դպրոցներում ինչքան մահացության դեպքեր վերջերս ունեցանք։ Դպրոցից մի քիչ հեռու գտնվող տարածքներում ինչքան սպանություններ տեղի ունեցան այս վերջում, կամ թեկուզ ինչ որ ներառական խմբի երեխաների մահեր ունեցանք, թե մանկապարտեզներում, թե դպրոցներում։ Դժվար է վերահսկումն էս ամեն ինչի ուժեղացնել։ Այն դեպքում, երբ ոստիկանապետություն է դարձել երկիրը, ոստիկանների քանակը ահռելի մեծ են։ Բնականաբար այս ամեն ինչը ունի վերահսկման կարիք, բայց իրանք այդ ամեն ինչին ուշադրություն չեն դարձնում, որովհետև իրանք համար մեկ նպատակը հենց այդ մահեժն է, հենց այդ ամեն ինչն է, տապալված կրթական համակարգ, տապալված, չգիտեմ, ռազմական համակարգ, այն ոլորտ, որտեղ իրանք ներխուժել այդ արդեն բոլոր ոլորտներն, հա, այդ բոլոր ոլորտները տապալման են գնացել, թե առողջապահության ոլորտում, թե ռազմական ոլորտում, փակում են համալսարաններ, դրանց մեջ են մտնում նաև ռազմական համալսարաններ, ինչ է նշանակում։ Մենք պատերազմող երկիր ենք, մենք մշտապես պատերազմի վտանգի տակ գտնվող երկիր ենք։ Փակելով ռազմական համալսարանը մենք ինչին ենք ուզում հասնենք։ Ուզում ենք հասնենք նրան, որ մի օր թշնամին գա մտնի մեր երկիր, իսկ մենք ոչ մեկ չունենանք, ով մեզ կպաշտպանի, հա։ Սպայական անձնակազմ ենք կրճատում։ Ոնե փակում են նաև դպրոցներ, ուզում եմ անդրադառնանք նաև այս հարցին։ Փաստորեն միավորում են 232 դպրոց պետք է փակվի, չգիտեմ ինչ դառնա դա,
Գեղարքունիքում է դպրոց փակվում, Վայոց ձորում է դպրոցը վերափոխվում, ինչ որ համալիր դառնում։ Ինչ գործընթաց է այս ամենը եւ ինչ նպատակ է հետապնդում։ Սա այն ամենացավալի կետերից է, որ մենք խոսում ենք կրթության եւ գիտության մշակույթի սպորտի նախարարության տապալումների մասին, այս այն ամենացավոտ կետերն է, իրականում որտեղից որ գալիս է մեր կրթության տապալումը։ Երբ որ մենք խոսում ենք 232 դպրոցի փակման մասին, առաջին հերթին ինչ է մեր մտքին գալիս, աշխատատեղեր են կրճատվում, էսա լինում, շենքեր են վաճառվում, կանոն, բայց ոչ։ Այստեղ մենք ինքը խոսում ենք կադրային ճգնաժամից, բայց նաև ինքը ստեղծում է այդ կադրային ճգնաժամը։ Եվ Գեղարքունիքի մարզում փակվում է 12 դպրոց։ Վայոց ձորի Հարագլուխ բնակավայրում փակվում է դպրոց, տեղը կառուցվում է կրթահամալիր, ինքը միանում է հարակից 6 դպրոցների հետ։ Ինչ է սա իրենց ենթադրում։ Մենք մարզից բռնի էլի տեղահանում ենք ժողովրդին։ Մենք իրանց հեռացնում ենք աշխատանքից, դպրոցը ձեռքիցներից վերցնում ենք, ասում ենք դե գնացեք։ Սա էլ է բռնության մի ձև։ Էլի բռնի տեղահանումը այսի։ Ու երբ որ ժողովուրդը փորձում է աշխատանք գտնել, գալիս է դեպի Երևան, մենք գյուղերում ունենում ենք պատկեր, որ մարդ չկա, երիտասարդություն չկա, տատիկ պապիկներն են մենակ մնում։ Լավ, անունը ինչ են դնում այս դպրոցները փակելով։ Ոչինչ չեն դնում, ասում են եկեք օպտիմիզացնենք։ Ծախսերն ենք կրճատում, ենք անում, բայց ծախսերն այսպես չեն կրճատում։ Այսինքն երեխան դասի գնալու համար պետք է, չգիտեմ, մի գյուղից գնա մյուս գյուղ։ Մի գյուղից մյուս գյուղ չէ, 6 գյուղերի դպրոցները միավորում են սարքում մի դպրոց, ու պատկերացրեք Եղեգնաձորի ճանապարհներում, մանավանդ ձմռան ամիսներին, այդ դեկտեմբեր, հա, այդ ձյունոտ ամիսներին ակնհայտ խնդիր առաջանալու այդ մի գյուղից մյուս գյուղ գնալու համար, որովհետև ճանապարհները ոչ այնքան բարվոք վիճակում են։ Ու երբ որ մենք ժամանակին հա հետազոտություն էինք իրականացնում այդ առողջապահության համակարգի հետ կապված, որ ասում էին շտապօգնության մեքենաներն են ավելացրել, Վայոց ձորի այդ տեղամասից մինչև ծայրամասային գյուղ հասնելու համար շտապօգնությունը անցնում է գրեթե ժամ 20 րոպե ճանապարհ։ Ժամ 20 րոպե հիվանդին ինչ ասես կարող էր պատահել։ Ու եթե մենք խոսում ենք դրա մասին, եկեք խոսենք նաև դրա մասին, որ երեխաների համար դժվարություն է լինելու սովորական, հա, միջնակարգ կրթություն ստանալը։ Իդեպ դպրոցի տնօրենների թափուր տեղերի համար էլ նոր նախագիծ է բերել ԿԳՄՍ-ն։ Ինչ է սա նշանակում, կադրային ինչ խնդիրներ կան եւ ինչ են փորձում այս տիրույթում անել։ Խոսում ենք կադրային ճգնաժամի մասին, ինքն ասում է, որ մենք օրինակ, չգիտեմ, մի քանի 100 դպրոցում չունենք տնօրեններ, ունենք ժամանակավոր պաշտոնակատարներ, բայց նաև չունենք մարդիկ, ովքեր կկարողանան այդ դպրոցների տնօրենների պաշտոնը հաստիքը զբաղեցնել, բայց եթե խոսում ենք դրա մասին են, հա, մենք երբեք այդ խնդիրը չենք ունեցել այս վերջին 7 տարիներում, չգիտեմ ինչի է հիմա եկել հասունացել են պահը, որ մենք դպրոցներում չունենք այլ տնօրեններ, ունենք այս պատկերը։ Եկեք խոսենք ուրեմն ավելի խորքային այս խնդրի մասին։ Եկեք նայենք մանկավարժական համալսարանի դիմորդների թիվը ինչքան է։ Եկեք նայենք ֆիզիկայի եւ օրինակ քիմիայի բաժնում, քանի դիմորդ ունենք։ Տարի ենք ունեցել այս 7 տարիների ընթացքում, որ ունեցել ենք 1 դիմորդ, ունեցել ենք 2 դիմորդ, կամ ընդհանրապես դիմորդ չենք ունեցել։ Իրանք 2-3 տարի առաջ Ագրարային համալսարանում որոշեցին, որ պետք է անվճար տեղեր ավելացնեն, որ երիտասարդներին շահագրգռեն դեպի այդ համալսարան ընդունելությունը։ Բան չփոխվեց։ Ոչինչ չփոխվեց։ Եվ եթե խոսում ենք կադրային ճգնաժամի մասին, մենք կարող ենք ակնհայտ փաստել, որ երիտասարդությունը ընտրում է ավելի, այսպես ասած, պոպուլյար մասնագիտություններ հիմա։ Դա է իրավաբանի մասնագիտությունը, դա է տնտեսագետի մասնագիտությունը, բայց մեր երկրում աշխատաշուկան չի կարող բավարարել այդքան տնտեսագետներին աշխատանքի տեղավորելու հարցը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը միշտ առաջնորդվում է թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորը չեմ սկզբունքով։ Այս առումով, հա, պետությունը ինչ պարտավորություն ուներ անելու, թե սա ուղղակի համընդհանուր դեգրադացման հետևանք է։ Իրանք ուղղակի գիտեք ոնց նայում են, հա, այս խնդիրն ունենք, լավ, ոչինչ, թողել մի քիչ մնա, տենանք ինչ կլինի։ Իրանք նույնիսկ եզրեր չեն փորձում գտնել այդ խնդրի լուծման համար։ Իրանք ոչինչ չեն փորձում անել, ոչինչ չեն փորձում ուղղել, որովհետև իրանք այս ուղղակի ձեռ է տալիս։ Շատ լավ խոսք կա, չէ՞, որ ուզում եք քանդել ամեն ինչ, քանդեք կրթությունը։ Իրանք հենց դրանից էլ սկսել են։ Իրանք 2018 թվականին, երբ որ եկան իշխանություն, այդ հա բուհեր ներխուժելով, հենց դպրոցներում էլ երեխաներին ասում էին դասադուլ արեք, էս արեք, այն արեք, էլի կրթության հաշվին էին ամեն ինչ փորձում անել։ Եվ այսօր ունենք 37% տգիտության աստիճան։ Ինչ ենք անելու սրա հետ։ Այդ 37%-ը երկրի ղեկավար կազմն է։ Հենց այդ է։ Այն մարդիկ են, ովքեր կառավարում են մեր երկիրը, ինչ ենք զարմանում։ Աննա Հակոբյանը ձեզ կհակադարձեր, իր կարծիքով կան ընդամենը 50 չարացած եւ ագրեսիվ հայրենագից, ովքեր մեզանում դեռևս շատ բարձր են պահում
տգիտության պատիվը։ Խնդիր չկա, ես համաձայն եմ Աննայի հետ։ Իրենցում կան այդ, հա, տգետները։ Իրենք 7 տարի բոլորով նույն դասարանում են մնացել, մենք չէ։ Իրենք 7 տարի բոլորով նույն դասարանում են, իսկ մենք շարժվում ենք առաջ։ Մենք փորձում ենք խնդիրներ լուծել, մենք փորձում ենք թեկուզ հա մեր ուժերի չափով լսել երիտասարդներին, խնդիրներին լուծում առաջարկել։ Բայց այս իշխանությունը եկել է նրա համար, որ քանդի կրթական համակարգը, տապալի ամեն ինչ Ժաննա Անդրեասյանի գլխավորությամբ։ Ոնց ինչով են զբաղված պրոֆեսորադասարախոսական անձնակազմը, կրթական հաստատությունները, երբ ժողովրդին կրթելու գործը իր ուսերին է վերցրել Աննա Հակոբյանը, կրթվել է, նորաձև է արշավով։ Դասախոսները հեռացված են աշխատանքից։ Բարձ պատասխան։ Բոլոր այն դասախոսները, ովքեր արտահայտել են իրենց քաղաքական դիրքորոշումը, ինչ որ չափով դուրս են եկել այս ռեժիմի դեմ, բողոք են արտահայտել, ինչ որ բանից դժգոհել են, ովքեր ունեն սեփական, հա, կարծիք, ովքեր ունեն կամք, որ գիտեք ինչ, մենք սրան համաձայն չենք։ Մենք դասախոսներ ենք, մենք ավելի լավ գիտենք ինչն է ճիշտ մեր ուսանողներին տալու համար։ Հեռացվել են աշխատանքից։ Մենք սեպտեմբեր ամսին ունեցանք ցուցանիշ, որ հարյուրավոր դասախոսներ հեռացվեցին աշխատանքից։ Թե պրոֆեսորադասախոսական կազմից, թե մեր, չգիտեմ, ամբիոնների վարիչներ հեռացվեցին, պրոռեկտորներ հեռացվեցին։ Դա նրանից էր, որ երբ որ տեղը եկավ, դասախոսները բողոքեցին, խոսեցին, դուրս եկան ռեժիմի դեմ, դուրս եկան փողոցային պայքարի թեկուզ։ Կամ երբ որ իրանք ասում էին աշակերտներին, ուսանողներին պահեք լսարաններում, իրանք ասում էին մենք դրա համար չենք։ Ուզում են դուրս գան, թող դուրս գան։ Դեմ գնացին այդ, հա, իշխանական ռեկտորներին։ Դրա համար հիմա ունենք այս պատկերը։ Մենք անդադ կենտրոնացել ենք Երևանյան խնդիրների վրա։ Ուզում եմ անդրադառնանք նաև մարզային խնդիրներին եւ հատկապես երիտասարդության։ Դուք անընդհատ իրենց հետ շփվում եք եւ լավագույնս գիտեք, հա, թե ինչ խնդիրներ ունի այսօր մարզերում երիտասարդները եւ ինչ են առհասարակ մտածում։ Էլի էս իրենց շեդևր, հա, օրենքի փոփոխման նախագծից խոսելով հոդված 15-ի 5, ինչը սահմանում է 4000-ից պակաս ուսանողներ ունեցող բուհերի փակումը։ Դա հա էլի խոսում ենք Բրյուսովի մասին, էլի խոսում ենք թատերականի մասին, կոնսերվատորիայի, ինչի իմ համար մեծ ցավ է իրականում որպես հայ, որպես հա մարդ, ով ուզում է պահի իր ազգային մշակույթը, էլի ցավ է։ Պատմություն ունեցող բուհերի մասին է խոսքը։ Շատ մեծ ցավ է, բայց երբ որ խոսում ենք այս սրա մասին, շատ քչերն են մտածում, որ մի րոպե եկեք հասկանանք, այսինքն մարզային համալսարաններն են փակվում։ Այո, փակվում են մարզային համալսարանները։ Էլի գալիս ենք նրան, փակում ենք համալսարաններ, փակում ենք դպրոցներ։ Մարզերի 70%-ում վթարային վիճակում են գտնվում մանկապարտեզները։ Կամ եթե թեկուզ, հա, այդպես էլ չի, հա, բոլորը գալիս են դեպի Երևան, ձգտում են դեպի Երևան։ Ինչի, որովհետև եկեք փակենք համալսարանները, լավ, ուսանողները չունեն ոչ միտեղ գնալու, պետք է ստիպված գան այստեղ, չէ՞, բայց այդ ճանապարհին էլի մի հատ խնդրի են բախվում, տրանսպորտի թանկացում, որը ենթադրում է օրինակ ապարան Երևան, հա, ավտոճանապարհ այդ ուղին 600 դրամ է սպայնարժի։ Մի քանի ամսից կտեսնենք, որ այն արժանալու է 1200 դրամ։ Գնալ գալը 2400 դրամ։ Երևանում երթևեկելը 300 դրամ։ 2800 դրամ պետք է ուսանողը հատկացնի իր ճանապարհածախսին։ Այս խելամիտ է, այս նորմալ է։ Ուսանողները հազիվ հենց ուսման վարձն են վճարում, ծնողներն են օգնում։ Խնդիր չկա էլի։ Բայց վարձով մնալն էլ երևի բավական դժվար է հաշվի առնելով որ արցախցիների հա, հենց այստեղ էլի խնդիր ունենք մենք։ Հանրակացարաններ չունենք ուսանողական նորմալ վիճակում գտնվող։ Ունենք մի քանիսը, որոնք էլի վթարային վիճակում են գտնվում, որոնք այնտեղ էլ երևի հնդիկ ուսանողներն են տեղավորվում։ Հնարավոր է ինչ որ ավելի, հա, բարձր արժեքով տալիս են հնդիկ ուսանողներին կամ այլ քաղաքացիներին։ Չեմ կարող սա փաստել, նման տեղեկություն չունեմ, բայց մենք ունենք այս խնդիրը։ Գալ դեպի Երևան, այստեղ բնակություն հաստատել, այստեղ աշխատել, այստեղ տեղափոխվել ու այն, հա, ուսուցիչները, ովքեր հեռացվում են աշխատանքից, իրանք էլ ունեն այս խնդիրը։ Իրանք էլ են գալիս դեպի Երևան աշխատանք գտնելու համար։ Ու այստեղ արդեն ձեռնտու չի լինի, որ 2700 դրամ տալ ճանապարհածախսի համար, գալ գնալ ու այդքան ժամանակ, այդքան ռեսուրս վատնել անտեղի տեղը։ Ավելի հարմար կլինի բնականաբար գալ Երևանում բնակվել, աշխատել, սովորել, այդ 2700 դրամն էլ ավել դնել իրենց գրպանը։ Մենք այս դեմոգրաֆիկ խնդիրը վերջին 7 տարիներին ուղղակի այն ամենապիկին է հասել իրա։
Մանե իշխանությունը կհակադարձի, որ ընդամենը 5 տարի է մնացել, յոլա գնացեք, կկառուցվի ակադեմիական քաղաքը, ուսանողները կգնան այնտեղ եւ ամեն ինչ իր տեղը կընկնի, 2030 թվականին նախատեսվում է ստեղծել ակադեմիական քաղաք, որը կլինի 500 լավագույն ակադեմիական քաղաքներից մեկը։ Շատ լավատեսնեք։ Ոչ մի ակադեմիական քաղաք չի կառուցվելու եւ եթե մենք հիմա նայենք, այդ ակադեմիական քաղաքի հիմնադրամի կատարած աշխատանքներին, մենք գնանք այնտեղ կտեսնենք ինչ որ ամմայի տարածք, բայց նաեւ հաշիվներին ուշադիր հետևելով կտեսնենք, որ այնտեղի, չգիտեմ, պահակները, հավաքարները բոլորը վարձատրվում են։ Ունենք այնտեղ հոգաբարձու մարմին արդեն ձևավորված, ղեկավար մարմին, տնօրեն ունենք, ամեն ինչ ունենք ու այնտեղ էլի ղեկավար պաշտոնները զբաղեցնում են իշխանական անձիկ։ Եվ էլի հետ գնալով կրթության, գիտության, օրենքի փոխման նախագծին, այստեղ եկեք խոսենք հոդված 27-ի 6-ի մասին։ Գիտ խորհուրդներում ուսանողների թվի կրճատման մասին։ Գիտ խորհուրդը կոլեգիալ մարմին է, որը ընդունում, մշակում եւ քննարկում է գիտաուսումնական հարցերը բոլոր։ Միջև 10% նշանակում է, որ կարող է լինի ուսանողների ներկայությունը 1%, 2%, 3%, ինչքան որ իրենք որոշեն։ Սա մեծ խնդիր է մեզ համար, որովհետև երբ որ գիտ խորհրդում ուսանողները կարողանում էին իրենց ձայնը բարձրացնել, ինչ որ չափով խնդիրներին լուծում տրվում էր։ Ի վերջո հակակշռել նաև։ Բնականաբար։ Կամ եթե մենք հիմա խոսում ենք նրանից, որ իրանք եկել են ու փորձում են կրթական համակարգը չքաղաքականացնել, եկեք նայենք մեր հոգաբարձու խորհուրդներին, խնդրում եմ։ Երբ որ նրանք ասում են, որ չենք քաղաքականացնում ոչինչ, բայց այս նոր նախագծով հոգաբարձու խորհրդի 50% կազմը պետք է լինի կառավարության անդամներ։ Իսկ ինչա դա իրենց ենթադրում։ Ուզենանք լուծարենք հոգաբարձու խորհուրդը։ Մեր 50%-ին ասում ենք հրաժարվեք դուք ձեր պաշտոններից, ինքն իրենք լուծարվի արդեն վերջ։ Նորը կստեղծենք։ Նորն էլ ուզենանք լուծարենք, նորն էլ կասենք իրանք կհրաժարվեն իրենց պաշտոններից։ Սա իրենց քաղաքականացված բուհական համակարգն է, կրթական համակարգն է։ Սա իրենց տապալած կրթական համակարգն է, ճահճացած։ Ու երբ որ խոսում ենք այդ ակադեմիական քաղաքից, ինքը շատ մշուշոտ նախագիծ է, որ մինչև այսօր բարձաբանում չի ստացել։ Ընտրեցին ինչ որ աշտարակի ճանապարհը, հետո մեծ գումարներ, ահռելի գումարներ ու ժամանակ ծախսեցին, որ հասկանալու համար, որ այնտեղ հարմար չի, տեղը չի։ Փոխեցին տեղը, եկանք ստեղ Սիլիկյան թաղամաս։ Իդեպ Սիլիկյան թաղամասի հետ կապված էլ մութ պատմություններ ու խնդիրներ կան, այն ինչ կասեք այս մասին։ Հանքերի հետ կապված երևի բոլոր նրանք, ովքեր խանգարում են իրանց այդ չարիքի իրականացման համար, բոլորը ենթարկվում են քաղաքական հետապնդումների, ճնշումների ու այստեղ եւս բացառություն չի։ Այդ հանքերը տեղակայված են մի վայրում, որը համարվում է գերակաշահ ակադեմիական քաղաքին։ Այդ պատճառով էլ իրանք որոշել են, որ պետքա այս մարդկանց այստեղից հանենք, ձեռքները, չգիտեմ, օրինակ վերցնենք կամ ինչ-որ այլ մութ գործընթացներ իրականացնենք։ Այսինքն տեղն էլ էր սխալ ընտրված։ Էլի տեղը սխալ է ընտրված։ Կարող անցնի 1 տարի, որոշեն, որ եկեք ուրիշ տեղ անենք, լավ, էս էլ բան չի։ Ու հետո գնացեն մենք ժամկետների մեջ չենք տեղավորվում։ Ուղղակի էս իրանց անգործությունն են էս ամեն ինչով թաքցնում։ Գումարներ են լվանում, կոռուպցիոն ռիսկեր կամ մեծ կոռուպցիոն ռիսկեր։ Ու հիմա ես էլի նորից նշեցի այստեղ, որ տնօրենը կա, հավաքարը կա, պահակը կա, հիմա ակադեմիական քաղաքը կառուցվի, գումարներ են դուրս գրվում, չէ՞։ Նույնիսկ պարգևատրումներ են անում։ Սա կոռուպցիոն, հերթական, այդ քողարկումներն է իրանց։ Մենք որոշակի առումով անդրադարձանք, բայց խնդրում եմ նաև նշել այլ ինչ ականներ կան կրթության եւ գիտության օրենքի նոր նախագծում եւ ինչ է սպասվում ընդհանրապես կրթության ոլորտին։ Եթե էլի խոսենք այդ հոդված 15-ի 5-ից փակումը համալսարանների 4000-ից պակաս ուսանողություն ունեցող համալսարանների փակումը։ Եթե մենք խոսեցինք արդեն մարտայինից, բայց եկեք չմոռանանք Բրյուսովը, չմոռանանք ֆիզկուլտը, չմոռանանք թատերական համալսարանը։ Դեռ ակտուալ է, հա, այդ դրանք միավորելու հարցը։ Միավորելը այստեղ չէ, այստեղ արդեն փակում են։ Այս նախագծով փակում են։ Կարող է ինչ-որ պահի միավորեն, ասեն այս մեկը սրա հետ միավորենք, հա, մի քիչ համապատասխանա, այս մեկը չի համապատասխան, լավ եկեք այս մեկն էլ փակենք։ Ինձ հետաքրքիր է այդ փակ քննարկումների ժամանակ մի հատ խելքը գլխին մարդ չկա, ասի մի րոպե ինչ եք անում։ Պատմամշակութային արժեք են շենքերը։ Կոնսերվատորիայի շենքը ո՞նց կարելի է փակել։ Իրանք մտածում են, որ տենց, հա, ուղղակի որոշվել է, որ կոնսերվատորիան այնտեղ պետքա լինի։ Մի հատ էլ կոնսերվատորիա եկեք հարակից տարածքներն են, էլի։ Իրանք իրոք մտածում են, որ այդ ուղղակի այդտեղ տեղակայված շենք է, այդ պատմամշակութային արժեք է, մեզ համար որպես հայեր մենք դա պարտավոր ենք պահել, ու հենց այնտեղ որտեղ որ ինքը կա։
Ուզում եք տեղափոխեք, չի ստացվելու էլի, բայց եթե ուզում եք, կոնսերվատորիային հանգիստ թողեք։ Կոմիտասի արձանի հետևում ի վերջո ինչ պետք է լինի, ինչ այլ հաստատություն պետք է լինի հյուրանոց։ Դուք պատկերացնում եք կոնսերվատորիայում դասախոսների աշխատավարձը 1 ժամը 600-700 դրամ։ Դասախոսներ կան, որ շաբաթական ընդամենը 1 ժամ ունեն։ Թող ատեստավորեն, գումարները ավելանա, սա ինչ է, իրենք այսպես անընդհատ պրոպագանդում։ Կադրային ճգնաժամից են խոսում, բայց գրեք, ով կցանկանա այդ աշխատավարձով աշխատել։ Եկեք այս խնդիրը լուծենք ուրեմն։ Եկեք մեր մանկավարժների աշխատավարձերը բարձրացնենք։ Կարմիր բերետավորները մարդկանց ծեծի ենթարկելու, խոշտանգելու համար այդպես բարձր աշխատավարձներ են ստանում։ Եկեք մեր մանկավարժների աշխատավարձը ուրեմն բարձրացնենք։ Շահագրգռենք երիտասարդներին, որ գիտեք ինչ, էդ էլ է նորմալ աշխատանք, դրանով էլ կարող եք տուն պահել։ Տնտեսագետ շատ լավ է, ունենանք շատ տնտեսագետներ, իրավաբաններ, շատ լավ է, բայց մեզ մանկավարժներ են պետք։ Մեզ օրինակ նորից եմ նշում մանկավարժական համալսարանի այդ խայտառակ պատկերը, օրինակ դեկտեմբեր ամսին մենք ունեցանք 4350 դիմորդ հայոց լեզվի առարկայից։ Անցած տարվա դեկտեմբեր մենք ունեցանք 9604-ը։ 50%-ով համարյա կրճատվել է դիմորդների թիվը։ Սա դեռ նախնական քննության տվյալներն են։ Պատկերացնում եք մայիս ամսին մենք ինչ տվյալներ ենք ունենալու։ Մանե, եթե մեդալի հակառակ կողմը նայենք, եթե ունենք հայոց լեզվի քննությունից կտրվող մեծ թվով դիմորդներ, եթե ունենք Թաթուլի համերգ գնացող մի ամբողջ մարզահամերգային համալիր, արդյոք սա չի նշանակում, որ իրենց տեղում չեն նաև այս հաստատությունները, մանկավարժները, դասախոսները, որ այսպիսի պատկերն է ու հանդուրժվում է Նիկոլ Փաշինյան ու Աննա Հակոբյան։ Ոչ մեկի երաշտական ճաշակը այստեղ չեմ ցանկանա քննադատել, բայց բնականաբար, եթե նայում ենք, օրինակ օպերայում շատ հաճախ դահլիճը կիսալեցուն է։ Ու տեսանք այդ պատկերը, հա խնդիր չկա, էլի բան չունեմ ասելու, ամեն մեկը իր ճաշակն ունի, թող որոշի, որտեղ ուզում իր ազատ ժամանակը անցկացնել, բայց եկեք հիշենք Սիսակ Գաբրիելյանի հայտարարությունը, որ ասում է օգոստոս ամսին մարդիկ օպերայում շոկից վատանում են։ Բայց ինքը այնտեղ էլ ասում է, բոլոր այն թատրոնները, ովքեր իրենց վրա դրած պլանը կգերակատարեն, գերակատարած պլանից 10-ից 15%-ը թող մտնի տնօրենի գրպանը։ Եղեք տենց բաշխում գումարները։ Եկեք այդ 10-ից 15%-ը հատկացնենք օպերային, որ մարդիկ շոկից չվատանան այնտեղ։ Եթե ԿԳՄՍ-ն եւ իրեն հարակից կառույցները, այն մարդիկ, ովքեր կապ ունեն դրա հետ, չեն զբաղվում այս խնդիրների լուծմամբ, չեն հետաքրքրվում, հա, օրինակ, չգիտեմ, հենց այդ նույն օպերայի սիրահարների, որ չվատանան այդ մարդիկ։ Չվատանել այստեղ ընդհանրեն այդ բանն է, հա, խնդրի մի կողմն է, բայց եկեք հասկանանք ինչքան խնդիրներ կան այնտեղ, թե դերասանների լի աշխատավարձը կամ թատրոններ են փակվում մեր երկրում։ Պատկերացնեք դա ինչ է նշանակում։ Ու մենք խոսում ենք նրանից, որ մարդիկ գնում են ինչ-որ X մարդու համերգին, մեր խնդիրը դա չի։ Ուզում են թող գնան, բայց եկեք մենք տեր կանգնենք մեր ունեցածին։ Տեր կանգնողը պիտի լինի ուսանողություն առաջին հերթին, որպես այս երկրի տերը վաղվա ինչու են իրենք հանդուրժող, լռող, եւ մենք տեսանք նույնիսկ բուհերի փակման հետ կապված, չէ՞, փոքրիկ ակցիաներ, դրանք էլ մարեցին, մանե։ Ի վերջո որտեղ է խնդիրը։ Թույլ տվեք ձեր հետ չհամաձայնվել այս դեպքում։ Ուսանողները երբեք չեն լռում, երբեք։ Ամեն ինչի հետևում կանգնած են ուսանողները։ Կարող է, հա, այնպես վիզուալ պատկեր ենք տեսնում, որ հա ավելի տարիքով մեծերը, ավելի նույն հարավակների ժամանակ։ Այո, բայց չկա նման բան։ Եթե դուրս չգան ուսանողները փողոց, ոչինչ չի ստացվելու։ Բազմիցս եմ նշել, 2018 թվականի հեղափոխությունը սկսեց այն պահից, ճակերտավոր հեղափոխությունը սկսեց այն պահից, երբ որ ուսանողները դուրս եկան փողոց։ Մոլորվել էին։ Խնդիր չկա։ Ընդհանրապես խնդիր չկա։ Թող հիմա հասկանան ճիշտ ուղին, դուրս գան կրկին փողոց, ոնց բերեցին, տենց հանեն։ Ես իրանց հետ, իմ ընկերները իրանց հետ, բոլորս միասին։ Ու կգա ժամանակը, կգա, որ կտեսնեք, թե ուսանողները ու երիտասարդները ինչերի են պատրաստ։ Երիտասարդությունը նաև արկածախնդրություն է փնտրում ու drive, ինչը 2018-ին, այսպես ասած, ապահովել էին մանե։ Ինչն է պակասում այսօրվա ընդդիմությանը, որպեսզի ուսանողությանը հետաքրքիր լինի գալ, պայքարել ու հասնել արդյունքի։ Առաջնորդ են ուզում տեսնեն այնպիսին, ինչպես
իրենց պատկերացումն է, թե կազմակերպչական այլ մեթոդներ։ Ես չեմ կարող ողջ ընդդիմության անունից խոսել, բայց օրինակ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը ունի ուսանողական եւ երիտասարդական թեմեր։ Մենք շատ ակտիվ գործունեություն ենք ծավալում եւ եթե, չգիտեմ, թե տեսնեք թե մեր ընկերական հավաքները, թե տեսնեք այն ակցիաները, որին մենք պատրաստվում ենք կամ արել ենք ժամանակին շատ sense, հա, մեծ ջանքեր դնելով, մեծ հետաքրքրությամբ, կտեսնեք, որ դրայվի պակասը հաստատ չկա։ Մեր մոտ հաստատ չկա։ Չգիտեմ, ընդդիմության մյուս կողմերի թերևս ընդդիմությունից երևի, հա, մենք ենք այդպես ակտիվ ես պահին։ Չգիտեմ մնացածի մոտ ոնց հա, բայց մեզ մոտ դրա պակասը երբեք չկա։ Եվ մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որպես մեր երկրի արժանի զավակներ, բոլորս էլ պատրաստ ենք ցանկացած պահի, թեկուզ հենց այս պահին դուրս գալ փողոց, երբ որ դրա կարիքը լինի, երբ որ հա ժողովուրդը որոշի որ համախմբվում ենք, վերջ, հանում ենք իրեն իշխանությունից, հետո արդեն կհասկանանք ինչ ենք անում։ Երիտասարդները միշտ էլ պատրաստ են։ Այդ դրայվը այդ գործողության ընթացքում է ծնվում։ Երիտասարդությունը փորձում էր Մելիք Բեկյանին գոնե հանել, ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահին, բայց նրան մերժելու գործընթացն էլ շատ կարճ ժամանակ անց մարեց։ Արդյոք մենք ի վիճակի ենք ի վերջո Նիկոլ Փաշինյանից ազատվել ավելի շուտ, քան 2026 թվականի ընտրություններն են։ Մելիք Բեկյանին փորձում էին հանել ընդամենը այդ հա 90 րոպեվա ընթացքում ստադիոնում։ Այո։ Մելիք Բեկյան հեռացիր, հա, վանկարկումներով, բայց իրականում, երբ որ նայում ենք, հա, այդ խնդիրը նորից եմ ասում, բազմիցս եմ նշել։ Երբ որ վերադարձան Վրաստանից Հայաստան, իրանք պետք է գնային Խանջյան փողոց եւ բացելով դռները, մեր շատ սիրելի ֆուտբոլասերները, բացելով դռները պետք է մտնեին ներս, Մելիք Բեկյանին ասին, դու գնում ես վերջ։ Ուրիշ ելք չկա։ Պետք է գնաս։ Չգիտեմ, այստեղ ֆուտբոլասերներին չեմ ցանկանա անդրադառնալ շատ, որովհետեւ ես էլ իրանցից մեկն եմ, բայց Ես պատահական չեմ այդ հարցը տալիս։ Խնդիրները բազմազան են, բայց յուրաքանչյուր խնդրի լուծում գալիս է մեկ բանից՝ Նիկոլ Փաշինյանին իշխանությունին զրկելուց։ Երբ որ ինքը չլինի, կլինի ամեն բան։ Իր տեղում թե կրթական, թե ռազմական, բոլոր համակարգները եւ թե ֆուտբոլը վստահեցնում եմ, ոնց որ առաջ էր այն հին բարի ժամանակներում։ Եվ էլի եթե Մելիք Բեկյանից խոսենք, ինքը այս ամեն ինչի մեջ մենակ մի բան կարող էր անել, հանրային կերպով ներողություն խնդրել բոլոր նրանցից, ում ինքը ժամանակին նեղացրել է իր սխալ քայլերով եւ խնդրել վերադարձ։ Ու ինքը ցույց սիրում լքեր տարածքը։ Այդ ժամանակ հնարավոր է որ ֆուտբոլասերները իրեն ներեին մի օր։ Նիկոլ Փաշինյանին կներեն երբևէ։ Ոչ, վստահ եմ որ ոչ։ Չի կարելի ազգի դավաճաններին ներել երբեք։ Չի կարելի 5000 զոհերին պլյուս մինուս անողին երբեք ներել։ Տեսանք դիահերձարանները ինչ վիճակ էր պատերազմից տարիներ անց չի կարելի այդ մարդուն ներել երբեք որովհետև այդ վիճակում կարող ենք լինել մեզնից յուրաքանչյուրի եղբայրը, հայրը, ամուսինը չի կարելի ներել իրեն ու հենց մեր սխալը այնտեղ է որ մենք միշտ ներողամիտ ենք եղել միշտ ասել ենք լավ անցնենք բայց այս այդ դեպքը չի Նիկոլ Փաշինյանը այդ դեպքը չի ում կարելի է ներել Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։